Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 13, մեծ, փոքր։ Էջ 32-ից։ Վարժություն 1. Հետևելով օրինակին, գունավորիր քառակուսիները։ Կարմիր շրջանը մեծ է կապույտից, կապույտ շրջանը փոքր է կարմիրից։ Վարժություն 2. Գծիկներով միացրու պատկերները մեծից փոքր հերթականությամբ։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 3. Անվանիր պատկերները փոքրից մեծ հերթականությամբ, համեմատիր պատկերների քանակներն ըստ ձևի։ Սա նույնպես ինքնուրույն կարող եք անել, ըստ մեծության երևում են, իսկ պատկերներն են շրջանը, քառակուսին և եռանկյունը։ Դրանք միմյանցից տարբերվում են իրենց գույներով։ Վարժություն 4. Համեմատիր առարկաների զույգերը, ինչով են նման, իսկ ինչով են տարբեր։ Կարմիր գնդակը մեծ է կանաչ գնդակից։ Նրանք երկուսն էլ կլոր են։ Կարմիր ծաղկամանը փոքր է կանաչ ծաղկամանից։ Նրանք երկուսն էլ ձևով նման են։ Կանաչ տերևը փոքր է դեղին տերևից, իսկ դեղին տերևը մեծ է կանաչ տերևից։ Նրանք երկուսն էլ ձևով իրար նման են։ Կապույտ ծաղկամանը և դեղին ծաղկամանը իրար հավասար են մեծությամբ։ Վարժություն 5. Շարունակիր լրացնել դատարկ շրջանները։ Վարժությունը կատարելու ձևն արդեն գիտենք։ Յուրաքանչյուր շրջանի առարկաները հաշվում ենք և նշում կետերով, իսկ ընդհանուր շրջանի մեջ նշում ենք այնքան կետ, որքան առարկա կամ պատկեր ունենք երկու շրջաններում միասին։ Վարժություն 6. Երրորդ շրջանում նշիր այնքան կետ, որքան կետ կա առաջին երկու շրջանակներում միասին։ Քանի կետ նշեցիր երրորդ շրջանակում։ Վարժություն 7. Խաղ, յուրաքանչյուր վերջինն ավելորդ է։ Հերթականությամբ ծածկիր վերջինները, վերջինը վերջին երկուսը, վերջին երեքը և փորձիր պարզել, թե մյուսները ինչով են նման, ինչով տարբեր։ Մենք նման օրինակ վարժություն արդեն կատարել ենք։ Ծածկելու դեպքում նայում ենք գույնին, նայում ենք կետերի քանակին և ասում, ինչով են նման, ինչով են տարբեր։